Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր հերթական հանդիպումը կլինի Ռուսաստանում տեղի ունեցող զարգացումների շուրջ և դրան նվիրված մեր վերլուծությունները և լուրերը ես կփորձեմ ձեզ ներկայացնել։ Ուրեմն, եթե հիշում եք նախորդ հանդիպումներում, երկու իմ թողարկումներում, ես ասացի, որ Ռուսաստանի իշխանապողության այսպես կոչված տրանզիտի այդ գործընթացը թևակոխել է իր հանգուցալուցման փուլը, և կարծում եմ դուք արդեն դրանում համոզվում եք գնալով ավելի ու ավելի, և անցած շաբաթվա գլխավոր իրադարձությունը, որը որ տեղի ունեցավ, դա իհարկե հունվար 23-ի աննախադեպ բողոքի ակցիաներն էին, ցույցերն էին, որոնք տեղի ունեցան Ռուսաստանում։ Ես սկզբից մի փոքր մանրամասն կասեմ ձեզ այդ ցույցերի մասին, իսկ հետո կներկայացնեմ այն վերլուծությունները, որոնք որ արել եմ ես հիմնվելով ռուս բլոգերների և քաղաքական գործիչների վերլուծությունների վրա, արևմուտքից եկող տեղեկատվության վրա, և կփորձեմ մի փոքր կանխատեսում անել, թե հնարավոր ինչ սցենարներ են կանխատեսում այդ մարդիկ և ինչ ուղղությամբ տեղի կունենան դեպքերի զարգացումները։ Ասեմ, որ այդ հունվար 23-ի ցույցերի հիմնական արդյունքներն են առաջինը այն, որ աշխարհագրությունը ցույցերի աննախադեպ էր, ռուսները ասում են, որ սա ոչ միայն ժամանակակից Ռուսաստանի պատմության, այլ ընդհանրապես Ռուսաստանի պատմության մեջ չտեսված մի երևույթ էր, քանի որ ցույցերը տեղի ունեցան Ռուսաստանի 112 քաղաքներում, ընդհանուր առմամբ ցույցերին մասնակցել է 200-ից 350 000 մարդ, որը որ կրկին աննախադեպ քանակ է, միայն Մոսկվայում 30 000-ի կարգի մասնակիցներ կային, Սանկտպետերբուրգում էլ ավելի շատ, մոտ 40 000 մարդ, իսկ եթե հաշվի առնենք, որ դա ցրտաշունջ ձմռան օրերն են, և Ռուսաստանում որոշ տեղերում ջերմությունը հասնում էր, օդի ջերմաստիճանը հասնում էր -20-25, Յակուտիայում նույնիսկ ավելի, ապա այդ քանակը աննախադեպ է, և իրոք սա շատ ոգևորող ժողովրդի համար և մտահոգող Կրեմլի համար հանգամանք էր։ Մյուս հատկանշական բանը այն էր, որ մասնակիցների հիմնական տարիքային այդ խումբը կազմում էր 25-35 տարեկան մարդիկ, այսինքն երիտասարդ, ակտիվ, հասուն ընտրազանգված, և որոնք որ արդեն, այսպես ասած, գիտեն ինչ է նշանակում ժողովրդավարություն, ազատություն, ազատության գինը, ազատ աշխարհի գինը, և նրանք վճռական են տրամադրված իրենց պայքարում։ Մյուս հատկանշական բանն այն է, որ ցույցերին չմասնակցած ռուսաստանի քաղաքացիները այնուամենայնիվ կամ նեյտրալ էին վերաբերվում այդ ցույցերին, կամ իրենց սատարումն էին հայտնում, ինչը նշանակում է, որ ցույցերի քանակի աճի պոտենցիալ կա, քանի որ այդ մարդիկ հետագայում կարող են ևս միանալ ցուցարարներին։ Հատկանշական է, որ օրինակ որոշ տեղերում ոստիկանության կողմից նկատվեցին սաբոտաժի երևույթներ, օրինակ Չիտայում ոստիկանությունը հրաժարվեց ցույցը ցրելուց և անցավ ժողովրդի կողմը, սա ևս շատ մտահոգիչ հանգամանք է Կրեմլի համար։ Նավալնու շտաբը որոշում կայացրեց ցույցերը վերածել շարունակական բնույթ դրանց տալ և շաբաթական առնվազն հաջորդականությամբ դա անել, հաջորդ ցույցը նշանակված է հունվարի 31-ին, եկող կիրակի օրը, ժամը 12-ին, նրանք ասեցին, որ կիրակի օրը ընտրվել է այս անգամ, նախորդը եղավ շաբաթ օրը, իսկ այս անգամ ընտրել են կիրակի օրը այն պատճառով, որ շաբաթ օրը որոշ տեղերում բուհերը, քննություններ, սեմինարներ էին նշանակում դիտավորյալ, որպեսզի
մարդիկ ուսանողները հնարավորություն չունենան մասնակցել, այդ պատճառով ընտրվել է այս անգամ կիրակի օրը, իսկ ժամը 12-ը ընտրվել է այն պատճառով, որ մինչև օրվա մտնելուն ավելի շատ ժամանակ լինի, որպեսզի ցուցարարները ավելի երկար կարողանան իրենց բողոքը արտահայտել։ Հատկանշական է, որ այս կիրակի օրը կրկին տասնյակ քաղաքներում պլանավորվում են ցույցեր, իսկ Մոսկվայում ցույցերը պլանավորվում են հենց Facebook-ի շենքի Լուբյանկայի հրապարակում եւ նախագահի ադմինիստրացիայի շենքի Starry Plush-ի կոչված այդ հրապարակում, որտեղ որ ժողովուրդը պիտի հավաքվի, իր բողոքը արտահայտի եւ հետո քայլեր թե սպասվում, դա կերևա արդեն կիրակի օրը, բայց դրա մասին քիչ անց ես ավելի մանրամասն կխոսեմ։ Ուրեմն 3 կայացավ Նավալնու փաստաբանների բողոքարկման քննարկումը, խափանման միջոցը փոխելու վերաբերյալ, որի արդյունքում որոշվեց մերժել այդ բողոքարկումը եւ արդյունքում Նավալնին մնաց բանտում, ինչը որ ցուցարարների վճռականությունը էլ ավելի կավելացնի, իսկ փետրվարի 2-ին 3-7 օրը սպասվում է դատական նիստ, որի ընթացքում արդեն Նավալնու նախնական այդ կալանքը պիտի փոխվի, ռեալ դատավճիր կայացվի եւ նա արդեն հիմնական իր ժամկետը սկսի անցկացնել։ Մյուսը, որ ռուս բլոգերները նշում են, դա ժողովրդի տրամադրությունն է։ Նրանք նշում են, որ ցուցարարները ագրեսիվ էին տրամադրված, բարի դրական իմաստով, այն իմաստով, որ նրանք հանգիստ չէին, ինչպես է ոստիկանությունը ուշ կիրառում եւ դիմադրություն էին ցուցաբերում, ձեռնամարտ էր լինում օմոնականների հետ, ձնագնդիներով էին հարվածում օմոնականներին, մեքենաներին եւ նույնիսկ ՖՍԲ-ի մեքենան ձնագնդիներով եւ հարվածներով վնասվեց եւ վարորդը նույնիսկ մարմնական վնասվածքներ կրեց։ Սա կրկին աննախադեպ է, որ այս անգամ ցույցերը կարծես թե խաղաղ բնույթ չեն կրում եւ ժողովուրդը ցուցաբերում է ագրեսիվություն։ Սա իհարկե գալիս է այն բանից, որ այդ ժողովրդի այդ ջղայնությունը, սոցիալական, տնտեսական, քաղաքական այդ ճգնաժամի, այդ կորոնավիրուսի հետևանքով առաջացած այդ դժվարությունների, որի մասին ես խոսել եմ իմ նախորդ հաղորդումների ժամանակ, կուտակվել է եւ արտահայտվում է արդեն այսպիսի ձևով, ագրեսիվ ձևով։ Մյուս հատկանշական բանն այն է, որ լոզունգները, որոնք ժողովուրդը բարձրաձայնում էր, կային իհարկե լոզունգներ Նավալնուն ազատելու կոչով, սակայն շատ էին նաեւ լոզունգները քաղաքական բնույթի, օրինակ Պուտին վոր, Ռուսիա բես Պուտինը, մի զես վլաստ, այսինքն ուղղված իշխանությանը, Պուտինին եւ իշխանափոխության կոչ անող լոզունգներ։ Ըստ Վալերի Սոլովեի, Կրեմլում առայժմս արտահայտված խուճապ չկա, նրանք վստահ են, որ այնուամենայնիվ կկարողանան վիճակը կառավարել, Նավալին կստանա, խոսվում է 10 տարվա մասին բանտարկության ժամկետ, սակայն Սոլովեի կանխատեսում է, որ այնուամենայնիվ մի հանգամանք կա, որ կմիջամտի դեպքերի զարգացմանը, որը կրկին նշեշտում է, որ դա Պուտինի առողջական վիճակն է, որը որ վիճակը կտրուկ կփոխի, եւ Ռուսաստանին նրա ասելով սպասում են 4-5 ծանրագույն ամիսներ։ Հիշեցնեմ, որ գեներալ Էսվեր Telegram ալիքը անցած շաբաթ Պուտինին այսպես վերջնագիր էր ներկայացրել մինչև փետրվար 15-ը, ասելով, որ մինչև այդ դու ժամանակ ունես ընտրել 3 տարբերակ՝ Հագայի դատարան կամ ռուսական Հագայի դատարան եւ Հագայի բանդ, ռուսական բանդ եւ Կադդաֆի ճակատագիր, մինչև փետրվարի 15։ Սա եւս խոսում է այն մասին, որ հանգուցալուծումը կարծես թե մոտենում է։ Ըստ Վալերի Սոլովեի, Նավալնու ձերբակալման օպերացիան ղեկավարում էր Նիկոլայ Պատրուշևը անձամբ Պուտինի հրամանով, եւ նրանք պլանավորում են, ինչպես ասեցի, նրան մանտարկել եւ դատապարտել 10 տարվա։ Ես ասել եմ նախորդ հանդիպմանը մեր, որ Մերկելն է զանգահարել հատուկ այդ հարցով Նավալնու ձերբակալման Պուտինին, սակայն Պուտինը Մերկելին որևէ երաշխիք չի տվել։
հատկանշական է, որ այս բողոքի ցույցերից հետո Կրեմլի ադմինիստրացիան փորձում է վերջի ճիքերը գործադրել Բայդենի հետ լեզու գտնելու համար, եւ այս Դավոսի հարթակը օգտագործելով եւ Չուբայսի միջոցով եւ այլ կանալների միջոցով նրանք կապնվում են Բայդենի ադմինիստրացիայի հետ եւ ասում, որ այդ որոշ գործարք են առաջարկում, որոնցից մեկը կարող է լինել ստրատեգիական հարցակողական զենքերի այդ պայմանագրի երկարացումը, SMV պայմանագրի երկարացումը, որը արդեն այս շաբաթ որոշումը կայացվեց, երկարացեց, եւ Վենեսուելայի հանձնումը ռուսները առաջարկում են որպես քայլ, որի դիմաց բանը Բայդենի ադմինիստրացիան կհրաժարվի խստագույն սանկցիաներից, սակայն ինչպես տեղեկացնում են այդ Սոլովեյը, Պյանտկովսկին եւ այլն, Բայդենը եւ ադմինիստրացիան ասել են, որ այս անգամ մենք ոչ մի ձեր խոսքին չենք հավատում եւ ոչ մի պայմանավորվածությունների մասին խոսք լինել չի կարող։ Ռուս մեկ այլ բլոգեր Էլ Մյուրիթ մականունով կանխատեսում է երկու սցենար, նա ասում է, որ դեպքերը հնարավոր է զարգանան կամ էլիտայի պարակտման խորացման ուղղությամբ, ինչը կբերի պալատական հեղաշրջման, եւ կամ Ռուսաստանի ռեգիոնների համարձակության աճի եւ գուբերնատորների ինքնավարության աճի, կենտրոնախույս ուժերի աճի, ինչը կբերի ի վերջո Ռուսաստանի քանդմանը։ Ըստ նույն այդ բլոգերների, Ռուսաստանում բոլոր նշանները կան առ այն, որ այդ երկրում արդեն ձևավորվել է հեղափոխական վիճակ, հեղափոխական վիճակ, որը բնորոշվում է երեք հանգամանքներով։ Առաջինը դա ճնշումը ներքևից, այսինքն ժողովրդի ճնշումը, որին մենք ականատես ենք լինում այս ցույցերի օրինակով։ Երկրորդը դա այն ուժի եւ այն մարդու արկայությունը, որը կարող է այդ ժողովրդի ցասումը ղեկավարել, իդեմս Նավալնու եւ նրա շտաբի, եւ երրորդը դա ռուսական էլիտայի պարակտումը, ճակը, որը որ գնալով խորանում է եւ ի հայտ է գալիս, իսկ դրա նշաններն են ոստիկանության սաբոտաժը, օրինակ Սարատովում ընդհանրապես ոստիկանություն գրեթե չկար այդ ցույցերի ժամանակ, ինչը խոսում է ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաների շրջանում մտափոխության մասին։ Մյուս հանգամանքը, որը խոսում է էլիտայի պարակտման մասին, դա Կրեմլից մասսայական ինսայդերական ինֆորմացիայի արտահոսքն է, նախադեպ արտահոսքն է, որը անհնար էր պատկերացնել դեռևս 1 տարի առաջ, եւ երրորդ այն, որ օլիգարխների որոշ անդամներ, իդեմս Աբրամովիչի, արդեն թաքուն կերպով փորձել են կապ հաստատել Ալեքսեյ Նավալնիի հետ, իրենց անվտանգությունը տեղը ապահովելու համար հետ Պուտինյան Ռուսաստանում։ Ճակը ըստ բլոգերների այդ պարակտումը կլինի թե Պուտինյան մերձակա շրջապատում, թե օլիգարխների շրջանում, որոնք խնդիր ունեն փրկելու եւ պահպանելու իրենց ակտիվները, որոնց մեծ մասը բնականաբար արևմտյան բանկերում են պահվում, եւ այն բարձրաստիճան հատուկ ծառայությունների, այն բարձրաստիճան սպաների շրջանում, որոնք հասկանալով այն պարզ փաստը, որ երկիրը այլևս գլորվում է անդունդ, կփախնեն արևմուտք եւ իրենց ծառայությունները կառաջարկեն արևմուտքին եւ կհանձնեն, այսպես կհանձնեն որոշ անդամների այդ հատուկ ծառայությունների, ինչին մենք կարծես ակադաթես ենք լինում իդեմս այդ գեներալի եւ նրա Telegram ալիքի հրապարակումների։ Ես ասել եմ, որ նա բարձրաստիճան գեներալ լեյտենանտ կոչումով, ինչպես որ նա է ներկայանում, արտաքին հետախուզության սպա է, որը որ 12 տարի աշխատելով Պուտինի հետ, հիմա հիաստապվել է այս նրա վարած քաղաքականությունից եւ այժմ գտնվում է Ռուսաստանից դուրս եւ վարում է այդ իր ակտիվ քաղաքականությունը։
Ուրեմն ես նախորդ հաղորդումներում ասացի, որ արևմուտքի կողմից սպասվում է աննախադեպ եւ առաջի հերթին ԱՄՆ կողմից աննախադեպ ճնշում Ռուսաստանին սանկցիաների տեսքով եւ ասացի, որ Բայդենը հանձնարել է հատուկ ծառայություններին վերջնականապես հետազոտել եւ զեկույց ներկայացնել հետեւյալ փաստերի շուրջ Ռուսաստանի միջամտությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրությունների 16 թվականին եւ 20 թվականին կիբերհարձակումները, որոնք աննախադեպ էին եւ որոնք ըստ ԱՄՆ պաշտոնյաների համեմատելի են ռազմական ագրեսիայի իրենց հասցրած վնասի չափով, կոնգրեսի հարցակման փաստի առիթով, որի կարծես մեջ ևս երևում է Կրեմլի հետքը, այն փաստը հետազոտել, որ Ռուսաստանի հատուկ ծառայությունները թալիբներին վճարել են ամեն սպանված ամերիկացի զինվորի գլխի դիմաց եւ վերջապես Նավալնու թունավորման ձերբակալման հետ կապված, որի արդյունքում արդեն Բայդենը պիտի որոշում կայացնի այդ սանկցիաների որ տարբերակը ընտրի։ Ես ասել էի, որ 4 տարբերակ կա նրա սեղանին դրված, 4-ն էլ խիստ եւ դաժան սանկցիաներ են, խոսվում է Swift-ից անջատելու մասին, նավթային ემբարգոյի եւ անձնական հաշիվների, Պուտինի եւ նրա մերձավորների հաշիվների սառեցում եւ բռնագանձման մասին։ Ուրեմն աննախադեպ փաստ տեղի ունեցավ Բայդենի ադմինիստրացիայի նորանշանակ պաշտոնյաները, իդեմս Թոնի Բլինքենի եւ Սալիվանի, նրա անվտանգության գործով խորհրդականի, որոնք ասացին, որ ոչ մի ռեստարտ պերեզագրուսկա չի լինի Ռուսաստանի հետ այլևս, եւ արևմուտքի վերաբերմունքը կլինի կոշտ, ինչ աննախադեպ է, եւ նրանք ասում են, ռուսները ասում են, որ երկրորդ համաշխարհային պատերազմից այս 70 տարիների ընթացքում առաջին անգամ է, որ նորանշանակ նորընտիր նախագահի ադմինիստրացիան ի սկզբանե բացառում է որևէ երկխոսություն Ռուսաստանի հետ։ Ես կրկին ուզում եմ անդրադառնամ հունվար 31-ի սպասվող ցույցերին եւ ասել, որ Մոսկվայում, ինչպես ասեցի, ցույցերը պիտի սկսեն հենց Լուբյանկայի հրապարակում, ՖՍԲ-ի շենքի դիմաց եւ Ստարայ Պլոշեց հրակոչվող հրապարակում, այսինքն նախագահի ադմինիստրացիայի շենքի դիմաց, ինչը որ ըստ բլոգերների Էլմյուրիդի եւ քաղաքագետների նշանակում է, որ Նավալնու թիմը որոշել է դեպքերը տանել, այսինքն այս ցույցերը տանել ոչ թե բելարուսական սցենարով, երբ որ շապատական մարդիկ հավաքվում էին ցույց անում, հետո գնում էին տներով եւ այլն, եւ դա տևում էր ամիսներ, հուսալով, որ կամած-կամած մարդկանց քանակը կշատանա եւ այլն եւ այլն, այլ միանգամից կտրուկ փոխել սցենարը ցույցերի եւ անցնել նույն եղած ժողովրդի քանակով արդեն անցնել այսպես ճնշման, ուժեղացման, ուժային տարբերակի, եւ ըստ ռուս քաղաքագետների սա կարող է բերել կամ ինչպես ես ասացի, ռեգիոնների ակտիվացմանը, որոնք տեսնելով, որ Մոսկվայում վիճակը արդեն դառնում է անկառավարելի, ավելի համարձակ կգործեն իդեմս գուբերնատորների, ինչը մենք տեսել ենք արդեն Ելցինի օրոք, եւ կամ այդ կտրուկ քայլերը, այդ ուժային տարբերակը կխորացնի վերջնականապես էլիտայի եղած ճակը եւ պարակտումը, ինչը կհանգեցնի ի վերջո պալատական հեղաշրջմանը, որը որ արդեն հանգուցալուծումը կհանդիսանա այս տրանզիտի։ Ուրեմն ըստ Յուրի Շվեցի, որի մասին ես շատ եմ խոսել իմ նախորդ հանդիպումներում, հիշեցնեմ, որ նա ԿԳԲ-ի նախկին գործակալ է, որը այժմ Վաշինգտոնում է բնակվում, ըստ նրա Վալերի Սոլովեյը Պատրուշևի մարդն է, եւ Պատրուշևը նպատակ էր դրել այդ տրանզիտը տանել իր համար ցանկալի սցենարով, այսինքն Պուտինին հանձնելով արևմուտքին, եւ ընդ որում ասեմ, որ Նավալնու թունավորումը ըստ Յուրի Շվեցի Պատրուշևի ձեռքերի գործն է, եւ նա նպատակ ուներ Նավալնու թունավորումով Պուտինին վերջնականապես հեղինակազրկել եւ դրդել
վճռական քայլերի արևմուտքին եւ հետո պիտի նա այսպես պայմանավորված սցենարով ցույցեր հրահրեր, որոնք պիտի ղեկավարեր Վալերի Սոլովեյը, այսպես կոչված Պոպ Գապոնը լինելով այս նորօրյա Ռուսաստանի Պոպ Գապոնը, եւ նպատակ էր հետապնդում տրանզիտից հետո այնուամենայնիվ պատրուշովը նպատակ էր հետապնդում պահպանել պուտինիզմը առանց պուտինի, այսինքն պահպանել այդ համակարգը եւ նրա մտահղացումներ իր որդուն Դմիտրի, եթե չեմ սխալվում անունով, Դմիտրի Պատրուշևին արդեն դնել Ռուսաստանի նախագահ որպես պուտինի հետնորդ։ Դրա փոխարեն ըստ ռուս բլոգերների կա երկրորդ խմբավորումը, իդեմս արևմտյան երկրների եւ ԱՄՆ-ի առաջին հերթին, իդեմս լիբերալ օլիգարխների եւ ուժերի, էլիտայի եւ ինչպես նշեցի, հատուկ ծառայությունների բարձրաստիճան սպաների, գեներալների, որոնց գործիքն է հանդիսանում հենց Նավալնին, եւ նրանց ցանկալի սցենարը կլինի Ռուսաստանի այս պուտինիզմի կազմալոծումը, չեկիստական համակարգի կազմալոծումը եւ դեմոկրատական իշխանության գալը Ռուսաստանում, իմ կարծիքով Ալեքսեյ Նավալնին Ելցին 2 պրոյեկտն է արևմուտքի համար։ Իմ կողմից ցանկանայի ավելացնել այն միտքը, որ 1991 թվականին, երբ որ քանդվեց ԽՍՀՄ-ը, արևմուտքը այնուամենայնիվ շատ շուտ այսպես հանգստացավ եւ որոշեց, որ գործն ավարտված է, այդ խորթային երկրները այլևս ազատ են եւ կարող են իրենք տնորինել իրենց բախտը, եւ արդյունքը եղավ այն, որ հետ խորթային տարածքում, քանի որ արևմուտքը չօժանդակեց այդ երկրներին ստեղծել դեմոկրատական ինստիտուտներ, ընտրություններ անցկացնել ազատ եւ այլն, հատուկ ծառայությունները ԿԳԲ-ն այդ չեկիստական համակարգը կարողացավ վերարտադրվել ժամանակի ընթացքում, բերելով իշխանության Պուտինին, եւ ի վերջո վերականգնեց այդ խորհրդային տարածքը, բացառությամբ իհարկե Բալթյան երկրների, ստեղծելով ԱՊՀ-ն, ՀԱՊԿ-ը, ԵԱՏՄ-ն եւ այլն, եւ բոլոր քաղաքագետները եւ հենց այդ արևմուտքից եկող մեսիջները, մանավանդ Մայք Մակֆոլի ելույթները եւ Facebook-յան պոստերը վկայում են, որ նրանք դասեր են քաղել այդ սխալից, եւ արդեն 2021 թվականին, հաշվի առնելով այդ դառը փորձը եւ դասերը, այս անգամ կգնան մինչեւ վերջ եւ կքանդեն համակարգը, պուտինյան չեկիստական համակարգը, այնպես որ մենք կարելի ասել, որ տեսնում ենք ԽՍՀՄ քանդման սերիալի հաջորդ սերիաները եւ վերջին սերիաները։ Ուրեմն, ինչպես ասեցի, կա երկու հիմնական այսպես մրցող խմբեր, որոնք որ պայքարում են տրանզիտը ամեն մեկը իր ցանկալի սցենարով տանելու համար։ Առաջի խումբը դա Պատրուշևն է, ուժային բլոկն է, Պուտինի ուժային բլոկը, Պատրուշև, Շոյգու, ՖՍԲ-ը եւ նրանց այսպես տարանը եւ գործիքը Վալերի Սոլովեյը։ Երկրորդ խումբը դա արևմուտք է, ԱՄՆ-ն է, ինքը ժողովուրդը Ռուսաստանի, որը ուզում է համակարգային փոփոխություններ կատարել, էլիտայի այն մասը, որը պարակտվան արդյունքում հիաստապվել է եւ Պուտինից շրջվել, եւ նրանց գործիքը հանդիսանում է Նավալնին։ Հենց այդ պատճառով Կրեմլը չէր ցանկանում, որպեսզի Նավալնին վերադառնա Ռուսաստան, քանի որ Նավալն ու վերադարձով արևմուտքը եւ այդ թևը, արևմուտքի սատարող, արևմուտքին աջակցող այդ թևը
այսպես խափանեց Պատրուշևյան սցենարը, ուժային բլոկի սցենարը եւ սկսեց այդ տրանզիտը տանել կարծես թե իրենց համար հարմար սցենալով, այսինքն համակարգի քանդման սցենարով եւ սկսեց այսպես օրակարգը թելադրողի, նախաձեռնողի դերում լինել, ինչը որ Կրեմլի համար ստեղծեց խիստ անցանկալի վիճակ։ Ես նախորդ իմ հանդիպման ժամանակ խոսել եմ Նավալնու ձերբակալումից առաջ հրապարակած 8 հոգանոց ցուցակի մասին, որը ըստ Նավալնու այն մարդիկ են, որոնց հաշիվները արեմուտքը պարտավոր է սառեցնել, հիշեցնեմ, որ այդ մարդկանց մեջ կան այնպիսի օդիոս դեմքեր, ինչպիսին են օլիգարխներ Ուսմանովը, Աբրամովիչը, ՎՏԲ բանկի տնօրեն Կոստինը, Պատրուշև կրտսերը, այ Պատրուշևի որդին եւ Բորտնիկով կրտսերը, Բորտնիկով որդին։ Եվ սպասվում է, որ այս անգամ իրոք սանկցիաները կլինեն այսպես կետային, պերսոնալ սանկցիաներ, որոնք որ կքանդեն այդ համակարգը, քանի որ պարակտումը կխորացնեն այն աստիճանի, որ համակարգը կփլուզվի։ Բավական է հիշել Բայդենի խոսքերը նախընտրական, որոնք նա ասեց հետևյալ կեր, բառացի եթե թարգմանենք, իմ նախագահության օրոք Պուտինի էրան կվերջանա, Պուտինիզմը կքանդվի։ Սա էր այն հիմնական նորությունները, վերլուծությունները, որոնցով ես ուզում էի ձեր հետ կիսվել, ասեմ, որ իմ անձնական կարծիքը եւ տպավորությունն այն է, որ մենք հիրավի ապրում ենք պատմական մի ժամանակաշրջանում, ես շատ լավ հիշելով 91 թվականի 89, 90-91 թվականի դեպքերը, Բերլինյան պատի քանդումը, ԽՍՀՄ փլուզումը, Չաուշեսկուի գնդակահարումը եւ այլն, հիշում եմ, որ այն ժամանակ ասում էին Ռոնալդ Ռեյգանը թաղեց կոմունիզմը, ոչնչացրեց կոմունիզմը, հիմա կարծես թե Ջո Բայդենը իր միսիան կկատարի, ոչնչացնելով չեկիստական համակարգը եւ պուտինիզմը։ Այնուամենայնիվ կրկին վերջի իմ այս ելույթի վերջին հատվածում ցանկանում եմ ասել, որ հարգելի հայրենակիցներ, այս ամենը շատ կարևոր է, այնքանով որքանով այս բոլոր զարգացումները ուղղակիորեն ազդելու են Հայաստանի ներքաղաքական վիճակի վրա։ Մենք ապրում ենք առանց չափազանցության պատմական, վճռորոշ, եզակի մի օրեր, ամիսներ, շաբաթներ, որի ընթացքում մենք պարզապես պարտավոր ենք որպես ազգ, որպես քաղաքացի, որպես հայ մարդ լինել նախաձեռնողական, չլինել անտարբեր եւ մեր ակտիվ քայլերով այս վիճակից, այս փոթորկալից վիճակից Հայաստանը բերել այն նավահանգիստ, որը կոչվում է ազգային ժողովրդավարական պետություն, ազգային պետություն, ձևավորել ազգային իշխանություն, քանզի միայն ազգային իշխանությունն է, որ ի վիճակի է երկիրը հնարավորինս անցնցուն տանել այս տուրբուլենտ ժամանակաշրջանում, հրճակել առաջին հանրապետության իրավահաջորդություն, կանխել հների վերադարձը, ինչը որ մենք կարծես թե այս օրերի ընթացքում տեսնում ենք, իդեմս Ռոբերտ Քոչարյանի այսպես բոցաշունչ ելույթների, ընտրություններին մասնակցելու եւ կրելու առումով եւ այլն, մենք կուշտ ենք արդեն, մենք գոհու շնորհակալ ենք նախկիններից, գոհու շնորհակալ ենք ներկաներից եւ մենք պարտավոր ենք այս անգամ ճիշտ ընտրություն կատարել, համակարգային փոփոխություններ կատարել եւ այն քաղաքական սարդարաբադը, որը որ ազգային ժողովրդավարական բևեռը շատ շուտով կհրճակի, պիտի ավարտվի ազգային պետության ձևավորմամբ, անցումային արդարադատությամբ, համակարգային փոփոխություններով, որոնց արդյունքում, ինչպես ես բազմիցս նշել եմ, մեր պետությունը միանգամից կապահովի իր անվտանգությունը, իդեմս
արևմտյան երկրների դեմս մեր հարևան երկրների, որոնց հետ մեր շահերը համընկնում են, հնարավորություն կստանա բանակը շատ կարճ ժամկետներում վերազինել, մոդեռնիզացնել եւ այդ փոփոխությունների արդյունքում տնտեսությունը կսկսի շնչել, առողջապահությունը, կրթությունը, մի խոսքով, սա այն պատմական շրջանն է, որի արդյունքում մենք պետք է ստանանք այն Հայաստանը, որը որ պիտի հպարտությամբ փոխանցենք մեր զավակներին եւ թորներին։ Շնորհակալություն, լավ եղեք, պինդ եղեք եւ պատրաստ եղեք ակտիվ քայլերի։ Մենք ենք Տերը մեր երկրի, հաջողություն։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։